Բարևձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեն պլյուսի պրոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ճարտարապետ Լևոն Վարդանյանը, շնորհակալություն բարեկամներ։ Այսպիսի հարցեր, որ առաջացան Երևանի կենտրոնի եւ հրապարակի վերաբերյալ, դրանք ինչ պարբերականությամբ են առաջանում եւ ինչու է այդքան ուշադրությունը հասարակության կենտրոնանում այդ հարցերի վրա։ Գիտեք, այնպիսի հարց եք տալիս, եթե իհարկե ես որպես մասնագետ ճարտարապետ ասեմ, շատ ավելի քիչ են կանադառնում կենտրոնի հարցերին ժամանակային առումով, քան թե ես կցանկանայի, եւ ոչ հիմնավոր, որովհետեւ վերջի վերջո խորհրդային տարիներից հետո, երբ որ ստեղծեցինք այս նոր անկախ հանրապետություն, այսպես ասած, մենք պատրաստ չենք, ժողովուրդը գիտի, որ պատրաստ չենք ենթադրենք քաղաքականության պես եւ այլն եւ այլն, բայց եւ մասնագիտորեն էլ պատրաստ չենք, որտեղ այն ժամանակ լրիվ գործում էր ուրիշ ստրուկտուրա, այսինքն կար պետություն պատվիրատու որպես հանդես էր գալի եւ նախագծողներ, այսինքն մեր հոգսերը շատ քիչ էին, հա, մեզ հասնում էր գայինք աշխատանքի, նախագծեր։ Նաեւ այս շենքում, չէ՞։ Հա՞։ Նաեւ այս շենքում։ Նաեւ այս շենքում, հա։ Նախագծեր, գիտենք, ու մենք հայոյում, հա, հեղինակը պարզ էր եւ այն, այսինքն շատ պարզ ու բոլորս ապրում էինք ստեղծագործական կյանքով։ Իսկ երբ որ անկախացանք, հա, ամեն ինչ տրվեց մեր ձեռքը, այսպես ասած, շուկայական հարաբերություններում եւ ճարտարապետը բացի ստեղծագործողից, եթե ունի իր բյուրոն, իր արվեստանոցը եւ այլն, դառնում է եւ բիզնեսմեն, եւ ԿԿԱՊՕ-ի իր աշխատողներ եւ այլն, մի քիչ այս ֆունկցիաները եւ մոտեցումները փոխվեցին։ Երբ որ պատվիրատուն պետությունից փոխվեց մասնավոր ինվեստորների, հա, իսկ ինվեստորներն էլ բնականաբար դեռ էլի չունենք այն շերտ ինվեստորների կերտ, որ ցանկալի կներ մայրաքաղաք կառուցելու համար, այդ բոլորը վերում է իր հետևանքները, էլի։ Ինվեստորների ճաշակն է թելադրում Երևանի արտաքին տեսքը, հա։ Չէ, ինվեստորը դե ոչ թե ճաշակ, իրենց կրթությունն է, այսպես ասեմ, իրենց մակարդակը, հա, թևավոր խոսքեր կան ասում, ինչ լինեն Մեդիչիները, չէ լինի Միքելանջելոն։ Մեթ այդ ինվեստորը գալիս է, ինքը կիրթ չի, ինքը չի հասկանում քաղաք, հանրություն, հա, անդդ բացատրում է, որ իղբայր այս դրսի ճակատները եւ այլն, բոլորը ամեն ինչը, հա, հանրության սեփականությունն է։ Ճիշտ է, փողը դու ես տալու, բայց հա կարծում եմ բոլորի համար այդ, չէ, ես փողը տվել եմ, այսպես ասած, այդ մոտեցումն է, էլի, ես է պետքա թելադրեմ։ Պետությունը ինչպես պետք է խառնվի դրան, թե չպետք է խառնվի ընդհանրապես։ Չէ, պետությունը իհարկե պետք է խառնվի, դրա համար օրենսդրական դաշտեր կան, այսօր էլ ինչ որ անում ենք, մենք փորձում ենք։ Դե երբ որ կան ստրուկտուրաները, ընդհանրապես Երևանում տեղի քաղաքապետարանը, երբ որ քաղաքապետարան գույություն ունի, քաղաքապետարանում կան պաշտոնյաներ, հա, կան մասնագիտական խորհուրդներ, նախագիծ անցնում է տարբեր օղակներով, ֆիլտրում է, մաքրում է, բան, այս բոլոր սխեմաները կա դրած, բայց միևնույնն է, դա ինչպես բոլոր ասպարեզներ, գիտեք, երբ որ հարցասմա ճարտարապետներին ժողովրդի ինչ որ քանի որ ավելի ընկալելի է, ամեն մեկ իր տունն ա վերանորոգում, բան, բոլորին թվում է, սա շատ պարզ հարցեր են, հա։ Բայց նույն վիճակը եւ առողջապահությունը եւ կրթությունը բոլոր ասպարեզները չի կարող բոլորը լինեն այլ մակարդակով, հանկարծակի ճարտարապետները լինեն, չգիտեմ որտեղ։ Ասում են ճարտարապետությունը երկրի դեմքն է։ Ինչ քաղաքական, սոցիալական ինչ իրավիճակում մենք կանք այսօր, այդ նույն իրավիճակն է գտնում ճարտարապետությունը։ Եվ սիսային պողոտան երկրի դեմքն է, այն արտացոլում մեր այսօրվա ուշուկայական հարաբերությունները, թե այն այսպես ավելի առաջ է գնացել։ Չէ, գիտեք ինչ, Հյուսային Պողոտան հիմա այսպես որ խոսում են, Հյուսային Պողոտան ինքը Թամանյանի գլխավոր հրատակագիտից եկող իդեա էր, հա, Հյուսային առանցքը, այնպես որ ասեմ, այդեղ որ նոր բան է արվել, որ հակասել է քաղաքի գենպլանին, գլխավոր հրատակագծին, ուղղակի միշտ այն ժամանակ խորհրդային իշխանությունների տարիներին տարբեր մրցույթներ էին անցկացնում ու երբևիցե պատրաստ չէին զգում իրենց այդ քայլը անելու, իսկ այս շուկայական հարաբերություններում, երբ որ արդեն մասնավորի գումարներով էր ծրագիր իրականացվելու, դրա համար ստացվեց, իրականացվեց եւ հիմա երբ որ այդ հարցը ընդհանրապես անդադար տալիս են Հյուսային Պողոտայի, դա ընդդեմ տարբեր հեղինակային խմբեր են, բոլորը ճիշտ է աշխատել են նախագծի գլխավոր ճարտարապետը ընդհանուր համալիրին Արեք Սարգսյանն, բայց ամեն մի շենքը հեղինակ ունի, հա, տարբեր ճարտարապետներ են հեղինակել եւ արդեն այդ կոնկրետ կառույցի ճարտարապետության համար պահանջել Արեք Սարգսյանից կամ կոնկրետ մեկից հնարավոր չի։ Բնական է, մեկը Պողոսյան Հրաչիկն է, մեկը Ղալյան Լևոնն է, մեկը Մուշեվանն է, մեկը չգիտեմ։ Այսինքն ամեն մեկից պետք է պահանջել, իսկ ընդհանրապես երբ որ են համակարգացները ոչ իմ մասնագիտությամբ, երբ որ հարց եմ տալի, ասում եմ, դուք Հյուսային Պողոտայում լինում եք, չեմ, մեկ ժամանց անում եք,
սուրճունև չգիտեմ չէ կան, ասում են, ասում են, ինչ է ձեր դուրը չիվը կա։ Չէ, մեզ դուր է գալի, բայց որ ծառուլ էր եւ այլն եւ այն, այսինքն այդ կանաչի երեւի մի քիչ այդ չոր բանը, բայց այդ էլ ուղղելիք ա, որտեղ այնտեղ կարելի է վերտիկալ կանաչապատում բան օգտագործել։ Այդ ինչ է։ Վերտիկալ կանաչապատում են ինչ-որ ինչ-որ Երևանում վաղուց կա, Եվրոպայում նորեն է անդադար տասնում կանաչ ճարտարապետությունը, խաղողի թարմեկը որ տեսնում, որ տանկում ենք ու պատերով եք բարձանում են, չգիտեմ, հարկերով, Երևանում կարա միլիոն տեղ ցույց տամ, հա։ Եթե Հյուսիսային Պողոտայում ու այդ վերտիկալ, այսպես ասած, կանաչապատման կտորներ օգտագործեն, դա շենքեր կամ բալկոններ, որ այդ բալկոններից կախեն եւ ընդհանրենք ծաղկամաներ, ծաղիկներ եւ այլն Բարսելոնայում, տեսած կնեք Փարիզ, այդ փողոցը միանգամից կարելի է փափկացնել, հա, ու շատ ավելի մարդկամոց սարքել, իսկ արդեն կոնկրետ ճարտարապետական առումով, հա, ինչի թվում, որ հասարակությունը կան մասնագիտորեն կարող է գնահատել ու ասել է շենքի ճակատը լավնա թե վատնա։ Այսինքն Թումանյանի գաղափարն էր քանդել այդ Թումանյանի ներեցեք, Թամանյանի գաղափարներ քանդել այդ խրճիթները կամ չգիտեմ այդ շենքերը եւ կառուցել ուղղակի ճանապարհ Ազատության հրապարակից դեպի Հանրապետության հրապարակ։ Ինչպես։ Չէ, դա եղել է ընդհանրապես գլխավոր հատակագծի մակարդակով, հա, ցավոք Թամանյանը շուտ գնաց եւ չկարողացավ արդեն մեզ կոնկրետ կառույցների նախագծերի տեսքով մեզ ժառանգելու, մնացել էր ուղղակի իդեան քաղաքաշինորեն այդ հյուսային առանցքը, որը պետք է բացվեր։ Հերոստատող հարցնում է, որտեղ է պահվում Թամանյանի նախագծերը, որտեղ են, որ ցանկացած անտաղանդ հղում է կատարում հենց Թամանյանի նախագծին։ Ես որակումները, բաները թողնում եմ հերոստատի տողներին։ Չես ասեմ, չէ, իհարկե իրասացի մեջ մեծ ճշմարտություն կա, որտեղ ցավոք սա թե այսօր ճարտարապետությունից ով խոսում եք կամ քաղաքաշինությունից, Թամանյանի դրոշակ սարկած, հա։ Ու շատ հետաքրքիր է, որ ես վերջի իհարկե դեպքերը անթուբ, երբ որ Թամանյանի կառավարության շենքի գմբեթի պատմությունը սկսվեց, հիշում եք, մոտ 2 տարի առաջ, այն ժամանակ քաղաքապետական Կարապետյանն էր, այն ժամանակվանից սկսած ես հասկացա, որ իրոք էս քաղաքացու հարցադրումը շատ ճիշտ է, որտեղ նույնիսկ իմ կոլեգաները, տարիքավոր, ես չեմ ասում երիտասարդ, ասում, որոնք գալիս են խորհրդային շրջանից, հա 20-րդ դարից եկել են 21-րդ, Թամանյանի անտարացին, բայց նույնիսկ նրանք գմբեթը չգիտեին Թամանյանի, որ զարմանում ես, որտեղ գրականության մեջ տպած էր 500 դրամի վրա էլ, ամեն մեկը կարող էր բացել, այդ նույնը գմբեթով բան, Թամանյանի հենց կարողության շենքն էր տպած, հա։ Այսինքն շատ մարդիկ կան, որ խոսում են Թամանյանի անունից, բայց Թամանյանը իրոք առանձնային տեղյակ չէ, նույնիսկ եթե պրոֆեսիոնալ, այսպես ասեմ, փակագծերում ճարտարապետների շատ կոլեգաների ասեմ վերելուցի, երբ որ ասում եք Թամանյանի կարողության շենքը շատ լավն է, այս վերելուցի կարող ես մի քանի բառով ասել ինչի է լավ բան, հա, քարկապեն են գնում։ Իսկ պետք է արդյոք ՎԿ-ը կոչել այդ հեղինակությունը, թե պետք է ընդհանրապես այդ մորանալ է դրա մասին։ Չէ, ինչպես կարելի է մորանալ, դուք ինձ թվում է ինչքան չեմ վիրացան ասպարզում շատ բանը, կարելի է մորանալ Մոցարտին, հա, տենց բան կլինի։ Չէ, չի լինի, բայց Մոցարտի ստեղծագործությունները փոխելը ոչ մի մտքով չի անցնում։ Իսկ ո՞վ է Թամանյանի ստեղծագործությունները փոխել։ Մի հատ ստեղծագործություն ասեք Թամանյանի, որ փոխել։ Ասում են, որ այդ գաղափարն է առաջացել, չգիտեմ, հիմա քննարկվում է, հա։ Այսինքն այս հրապարակի կոնկրետ մարցույթի մասին, ախր այդպեսի խնդիր չկա, որովհետև հիմա ցավոք սրտի այս ֆորմատը, եթե մասնագիտական աուդիտորիալն էլ ուրիշ խոսակցություն կներ, բայց փորձեմ շատ ավելի պարզ այնպես ներկայացնում, որ մեր համակարգացիների համար ընկալի լինի, դա ամեն մի ստեղծագործություն ունի հեղինակ, ունի իդեա, հա։ Թամանյանը երբ որ ժամանակին հեղինակել է այս հրապարակը, նա հասցրեց ընդամենը իրականացնի կառավարական շենքի մի մասը, բայց հատակագծային առումով, հա, եւ ճարտարապետական կառավարության շենքի ծավալով կամ աշխատանքի պալատի ծավալով, բան որոշ արդեն նախագծեր, հա, նա թողեց, ուղղակի կիսատ մնաց, դե 26 թվականին սկսեցին իրականացնել կառավարության շենքի Նալբանդյան փողոցի թևի մասնաշենքը, ու 41-ին արդեն ավարտեցին այդ կենտրոնական կառավարության շենքի այդ մեծ կտորը Ովալաձև հրապարակի կողմից, եւ հետո մնացած է հետո շարունակվում։ Այս Թամանյանը արդեն 36-ին մահացել էր, ու պատիվ իրեն իր ժառանգը Գևոր Թամանյանը շարունակեց հորթողած նախագիծը իրականացրեց մինչև վերջ, առանց միայն թե գմբեթը չիրականացավ։ Հիմա եթե դա այդ ժամանակ իհարկե Թամանյանի օրոք ինքը որոշ նախագծեր կային, նույնիսկ մրցույթ անցկացվեց, հա, Թամանյանը, եթե նայենք այսօրվա մեր դիրքերից, ինքը հեղինակն էր հրապարակի, սկսել էր կառավարության շենքը, կարարացել ոչ մի որ մրցույթ, ոչ մի բան, բոլոր շենքերն ես եմ բանան, բայց մրցույթ եղավ մեծ, հա,
Եվ այն ժամանակ աշխատանքի պալատ էր կոչվում, ինքն էլ մասնակցում էր այդ հետ կառավարության շենքի մասին ախոսք։ Ոչ, կառավարության շենքի կողքը էս համխի շենք։ Ուրիշ չէ, ո՞ր շենքն է։ Այդ շենքը չի իրականացել։ Չի իրականացել։ Չի իրականացել։ Համխի շենքը իր օրոք 35 թվականներ թե ինչ Մոսկվայից վերցին կոնստրուկտիվիստական ոճի մի ճարտարապետություն կառուցեցին, հետո լավ ենք ամեն ինչ վերջացավ, մենք երեսա փակեցին, վերջացեցին այդ կամարով մեջ շենքը, դա իրականացված է, որ կամարից մտնեք ներս, դեռևս այդ կոնստրուկտիվիստական շրջանի շենքի մի ճակատը արդեն ներսում պահպանվել է։ Այսինքն հրապարակը ունեցել է իր պատմությունը, նույնիսկ այսօր ես լսում շատ մարդիկ հեռուստացույցով բանով ելույթ են, ասում են Թամանյանը գլխավոր պողոտան լրի բացել էր, հյուսային պողոտան գալիս էր մտնել ժապ, այդ ցիկունից չկա, այդ մարդիկ չի են տալի, որ ընդ ընդհանրապես այս թեմային չեն տիրապետում, կապ չունեն հրապարակի պատմությունը, ոչ ուսումնասիրին, ոչ տեղյակին, դրա համար ես պիտի հայտարարություն անեմ, որտեղ Թամանյանի նախագծով, եթե նայեք, Արական գիմնազիան, այսօրվա Առնո Բաբաջանի ֆիլհարմոնիկ դալիճը, ամբողջությամբ պահպանված էր, հա, ինքը հրապարակի կոնկրետ կառուցապատում սկսում էր այսօրվա Բյուզանդի փողոցից այս կողմ, հա, ինքը Արական գիմնազիանը չէր կապել ու չէր կարող կապնել, որտեղ Թամանյանը այդքան մեջ արտարապետն էր, Սարյանի հետ միասին, Մարտիրոս Սարյանի հետ միասին, փոքր այդ ֆիլհարմոնիայի դալիճը, որտեղ ակուստիկն էր շշմելու հնարություններն ու տվյալներ, այն ժամանակ վերանորոգեցին, վերակառուցեցին, Եվ Թամանյան չէր կարող չգնահատել Արական գիմնազիայի Միրզավիկոմից նախագծված շենքը, որտեղ նա ճարտարապետական առումով էլ մեծ հարստություն էր։ Բայց ժամանակին հենց անմիջապես Թամանյանի մայրը հետո, ով շարունակեց իր գործունեությունը, այսպես ասած Մարկ Գրիգորյանը, անմիջապես եղան մեծ դեֆորմացիաներ։ Այսինքն հնարություն տրվեց, այդտեղ պետք է լինեին, այսպես ասած, Թամանյանին նվիրված 100%-անոց աշակերտներ, հա, ոնց որ իր տղան էր Գևորգ Թամանյանը։ Բայց Մարկի ձեռք հնարություն եղավ, որ Թամանյանից անունը փոխվի Մարկ Գրիգորյանի, անմիջապես հետո վալաձև հրապարակը, այստեղ կառավարության գմբեթը, որ ասիմետրիկ, հա, որը կապվում էր օպերայի գմբեթի հետ, եւ այստեղ երկու ճառագայթաձև փողոցներով, մեկը որ իրականացվել է, գիտեք, այդ մեծ կամարը, որը նայում էր ուղ դեպի Արարատին, այսինքն Արարատը միշտ տեսանելի էր հրապարակից, այդտեղ փիլիսոփայության կար դրած, միտք կար դրած, հա, այն նույնիսկ Արմենիայի մուտքի տեղով բացվում էր, եւ այդպես ասած այդ կտորներում էլ Թամանյանը պահում էր հին Երևանից ահագին մեծ կտոր կառուցապատման, հա, դուրս էր գալի դեպի Մաշտոցի փողոցը, այսօրվա Շուկայի բանի կողմերը, այդ ամբողջը դեֆորմացվեց, հա, հրապարակը ասիմետրիայից գցեցին, Մարկ Գրիգորյանը, ես այդ ժամանակ արդեն երիտասարդ ճարտարապետ էի, որ դրվեց այս պատկերասրահի շատ տագեղ, ոչ պրոֆեսիոնալ կառույցը, հա, այն ժամանակ իհարկե խորհրդային իշխանության տարիներին հանրությունը այդպես մասնակցություն չէր ունենում քննարկումներին, բայց մասնագիտական քննարկումներ ճարտարապետների միությունը բան, բոլորը պայքարում էին, որպեսզի այս սարսափելի կառույցը չլինի։ Ինչո՞ւ է պատկերասրահը սարսափելի։ Որտեւ ասեմ, նա նախ կոմպոզիցիոն առումով հրապարակը լրիվ շեղեց, այսինքն Թամանյանից սարքեց իրեն և երկրորդը ինքը իր ծավալատարածական լուծումներով ընդհանրապես այդ իրա իբր թե Սուրբ Պետրոսի հրապարակը կրկնելու բանը, եթե նայում եք, դա ուղղակի տագեղ է և մասշտաբային առումով և ծավալներով ոչ մի բանով նա չի համոզում, այլ չեմ ասում, ֆունկցիայի մասին չեմ խոսում, որտեվ այսօր ասում են, այսօր չի բավարարում պատկերասրահին, նա այն սկզբը գլխից չի բավարարել, որտեվ այն ժամանակ եթե բացեք կներեք էլի, հիշեք պատկերասրահի շենքը երբ կառուցեցին, այո, բացեք աշխարհի բոլոր այդպիսի կառույցներ, սա մի հատ բարբարոս կառույց էր, էլի, առանց հաշվի առնելու, որ այստեղ պետք է ինչ ֆունկցիա կա, որ նկարներ բան պետք է ցուցադրվեն, ուղղակի մի հատ կառույց էր, ես շատ լավ հիշում եմ Կացինով, որ ջարդեցին ամբողջ այս Արամի փողոցի կողմից այդ ճակատը, որ ինչ ամբողջ ճակատը սպիտակացնեն, ես նորավար ճարտարապետ էի, Երևանի հուշարձաների բաժնում, հա, փորձեցինք պայքարենք, այդ ժամանակ Ջիմ Թորոսյանն էր քաղաքի գլխավոր ճարտարապետներ, դե մենք իր ստրուկտուրայի մեջ էինք աշխատում, արեցինք, բայց որոշ մի արդյունքի չհասանք, որտեղ Մարկը պալատական ճարտարապետներով իր ասածները ինձ դրեց յուղի պես անցկացնում։ Լուծումը ինչպես եք տեսնում, այդ եթե դա իսկապես դեֆորմացիա է։ Դե գիտեք ինչ կա, շատ բարդ է, որտեղ ես լուծումը հրապարակի, ես պարզ ասեմ, ուսանող տարիներից հենց ընկալել եմ, հասկացել եմ ճարտարապետությունը առավել եւս հրապարակի, հա, այդ հարցը ինձ միշտ մտահոգ է եղել ինձ համար, որտեղ իրոք Թամանյանի կառավարության շենքը մեր համար հիմնակարային, այսպես ասած, նոր ժամանակների, հա, դա շատ դժվար է, թե ամբողջ աշխարհի նայեք այդ ժամանակաշրջանը, բոլոր երկրներն է, Ֆրանսիան, Իտալիան, Գերմանիան կլասիկայի այդ մոմենտը ունեցել են ռուսներն հետո, բայց որ կարողանան կլասիկան բերեն ազգային ճարտարապետություն դարձնել վերջի վերջո, հա, դուք այնիշոր
կատ Թամանյանի կողմից իրագործված ոչ միակի բոլոր շենքերը, հա, դե հիշենք Թամանյանի բոլոր կառույցները, կտեսնեք, որ յուրահատուկ է, այսինքն հսա մի հատ բանալի էր, հնարավորություն տվեց, հա, այդքան դարեր կտրված մշակույթը ճարտարապետության մեջ, հա, փորձեց կապի նա այսօրվա հետ, որպեսզի այն օրվա հայն ու այսօրվա հայ, ոնց ասած, այդ վակումը չեն ունեցել, շատ մեծ քայլ արեց, և դրա համար Հանրապետության հրապարակը մեզ համար շատ կարևոր է, շատ մեծ արժեք ունի. Բայց Հանրապետության հրապարակի դեֆորմացիաները, որ ասում եք, իհարկե իր լուծումները ունի. Ես այն ժամանակ հենց մեր մայեստրոներին, իմ ավագ կոլեգաներին, հենց որ դիմել եմ, այն մարդկանց երկրի են, դարին կնդեցյան Սպարտակին։ Դիմեցի, մի անգամուց ասեց ոչ, որովհետև բոլորի մոտ արդեն ասոցիացված էր, որ հրապարակը վերջացած է, ոչինչ բանի չեն կպնում եւ այն։ Այս օր առավոտ եկավ Լևոն, ամբողջ գիշեր չեմ քնել մինչեւ լուսադեմ, կպած անում ենք այդ գործը։ Նույն եղել է Ջուլակյան Ռոմիկի հետ, նույն եղել է Մարտին Թովմասյանի հետ, այսինքն այն ճարտարապետները, որոնք կիրթ էին եւ ասացը տնկալում էին, անմիջապես հասկանում էին, որ այո, իրոք պետք է, որովհետեւ ես երբևիցե ինձ հաճելի չեմ զգացել մեր հրապարակում, որովհետեւ մեր հրապարակը մեր կլիմայական պայմանները, մենք եվրոպական են, մեղմ կլիման չունենք, հա, Սուրբ Մարկոսի հրապարակը չի, որտեղ սեղանները դրված է, գնում նստում ես քո համար, ժամանակ ես անցկացնում, այստեղ արևը նենց է գիզում, գիտեք, հնարավոր չի, մարդիկ սպասում են, որ երեկոն գա, արևը մայր մտնի, նոր այդ մինչի ջրի կողքը հավաքվում են և այլն, գիտեք, էլ, այսինքն դրանով իր ֆունկցիան սկսվում է, հանրային ֆունկցիայի մասին է խոսքս և դրանով վերջանում է, այսինքն այստեղ խնդիր կա հնարավորին չափ ավելի ակտիվացնել հրապարակի տարածքը, որպեսզի ժողովուրդը ավելի լավ կարողանա օգտագործել դա։ Ստորգետնյա կայանատեղի մեքենաների, հա, ընդհանրապես մեր մոտ կարծես թե մշակույթ չկա մեքենան ստորգետնյա կայանատեղի մտցնել, որտեղ բանում չեն մտցնում ազատության հրապարակում, ասում են շատ նեղ է, հնարավոր չի մտցնել։ Սուպեն ասում։ Հա, հետո բանի այդ հյուսիսային պողոտակը նույնպես չեն մտցնում և բոլորը էլի կանգնում են, հիմա եթե այնտեղ կառուցվի, էլի բոլորը վերա կանգնեն, միտեղ կպլանդրեն։ Հիմա ես ասեմ, այդ որ այդ մշակույթ չունեն, ոչ միայն ավտոկանգառները, մենք ես որ շատ մշակույթ չունենք, հեռու ենք, հա, այնպես որ դա ինչ-որ հիմնավորել, ազատության իհարկե պողոտայի տակ այդ ավտոկանգառը որ կառուցվել է, հա, իրոք ընդ կան նորմատիվային սխալներ, հա, դրա համար, որ մտնեք, տեսնեք, բոլոր պատերը կսած են, այդ բոլորը մենք է գիտենք, բայց երբ որ ես գնում եմ հանկարծակի հետ հանդիպում բանեմ, առանց սուսպուս մտածելու, որ գնամ փորձեմ են փողոցներում մի տեղ գտնեմ վարձանան մեկի ուսին, խելոք իշնում եմ այնտեղ, որովհետև դա առանց նրվեր փչացնելու, ուղղակի հիմա հետո արդեն պետք է մենք դիմենք ԳԱԻ-ին, որովհետև ինք եկել է փագել է Կարապելու ճիչորս կողմը, հա, մենակ էտեղ, բայց այդ ավտոկանգառի նորմատիվային պահանջներով որ վերցնենք, պետք է օրենքով մինիմում գոնե Աբովյան փողոցից փակվեր, հա, ամբողջությամբ այդ մեծ կտորով այդ ժամանակ կլցվեր այդ ավտոկայանատեղին։ Իրենք սարքել են, որովհետև ես հասկանում եմ, ուղղակի սեփականը տիրոշ պրոբլեմ կա, այսինքն բիզնեսի կոնկրետ տերը չկա, որ մտահոգելի թե այդ ավտոկայանատեղին ոնց անի, որ շահութաբերնի, դրա համար այդ միստումա դրանք պատճառաբանություններ չեն, երկրորդն եմ ասում, այդպիսի շատ բաներ ունենք թեր, իսկ հյուսային պողոտան, եթե դուք օգտվեք, մտնեք, ես այնտեղ եմ իջնում։ Դատարկ չի ընդեղ։ Ոչ, այնտեղ ցերեկը տեղը չկա կանգնելու, կարող եք մտնեք, մի հատ պտտվեք ու նորից դուրս գաք, այնպես որ ոնց կարող է պատահի։ Եթե չեմ ասում, գնալով միևնույն է, մենք այդ մեքենաների քանակի ու այսպես ասած մշակույթի տրանսպորտային այդքան վաղուց չունենք, այդ պրոբլեմը նոր է առաջացած, վերջ։ Հիմա գնալով կխեղդվենք, ուզած-չուզած կիշնենել, հելակը բարձրանանել, տանիքներում եք կանգնել, ինչ ասեք կլինի այդ։ Ազատության Հանրապետության հրապարակում պետք է այդպեսի տեղը լինի, հա։ Դե դու պարզ ախր բան, այնտեղ կառավարության շենքը կա, Մարիոտը կա, այս նոր արտաքին գործերի նախարարության շենքը, որը լի կվերածվի հյուրանոցի վրա, արդեն որպես արտաքին գործերի ադմինիստրատիվ շենք միևնույն է, ամբողջ հրապարակը մեր մոտ, բացի Խաշմերուկ կլինելուց, դարձել էր ավտոկայանատեղի։ Միևնույն է, որ ուզենայի գնայիք Մարիոտ հյուրանոց, դուք մեկ ակիշնեիք, Շահումյան հրապարակով կպտտվեք, տեղ չէ գտնի, նորից այսինքն այդ ինչ-որ մասնագետի խնդիր չէ, էլի պարզ երևում է, որ դրա խնդիրը կա, էլ չեմ ասում, որ Երևանի գլխավոր հատակագծով ստորգետնյա այդ ուրբանիզացիայի կտորների մեջ հենց մտնում է Հանրապետության հրապարակը, դա ոչ մի կուզելով չէ, արդեն գլխավոր հատակագծով կա, որ այդտեղ հնարության սահմանում պետք է արդեն ավտոկայանատեղի պատրաստել։ Հարցերը հեռուստատողների, ցավոք սրտի մեր ժամանակը սպառվել վրա 5 րոպե կա, քաղաքաշինական խորհուրդը արդյոք քննարկել է արդյոք հրապարակի վերանորոգման անհրաժեշտությունը, եթե այո, ապա ինչու խորհրդի անդամ Կարինե Դանիլյանը տեղյակ չէ,
Դուք իրավասու եք այդ հարցերին պատասխանել, թե չէ, չգիտեմ։ Իրավասու եք այդ հարցերին պատասխանել։ Ես ինքս խորհրդի անդամ եմ, այնպես որ հանգիստ կարող եմ պատասխանել։ Նախ Կարինե Դանելյանը մեծ քաղաքաշինական խորհրդի անդամ է, իսկ մենք կան այնտեղ խորհրդը բաժանված է մի քանի այսպիսի, ես կոնկրետ ճարտարապետության, հա, խորհրդի անդամ եմ, որտեղ մենք մեր մասնագիտորեն նայում ենք։ Մեծ խորհուրդ մտնում են այն կառույցները, որոնք կարիք ունեն արդեն էկոլոգների, չգիտեմ, կան հասարակական կազմակերպությունը, տարբեր տրանսպորտին և այլն։ Իսկ ես մրցույթ հայտարարել, այդպեսի խնդիր չէր, որ ինձ էկոլոգը պետք է գա ինձ բացատրեց, իմ կոլեգաները չեն հասկանում այս մասնագիտական հարցերը, որ ես մա խոսում, չգիտեմ ինչ կանով են հեռուստատեսողների համար անցալի, Դանելյան Կարինեն ինձ պետք է ասի մրցույթանեմ, թե չէ։ Ինչու է անհրաժեշտ հրապարակը փոխել։ Մոտավորապես ասեցիք, եթե ինչ-որ հավելապաստարկներ ունեք, խնդրեմ։ Աբսուրդի ժանրից է, բայց այնուամենայնիվ, ուրեմն կան լուրջ ենթադրություններ, որ հարցը դիտմամբ են բարձրացվել շրջանառության մեջ դրվել, որպեսզի շեղեն վարչապետի և այդ Սրբազանի օֆշորի թեմայից հանրությանը։ Ուրեմն ի մոտ 2 տարի առաջ, երբ որ Նարեկ Սարգսյանի կողմից առաջարկվեց կառավարության գմբեթի, հա, վերակառուցման, վերաստեղծման նախագիծը, քաղաքաշինական խորհրդում միակ մասնակիցը ես եմ եղել, որ դեմ եմ քվիարկել և հիմնավորել եմ, որովհետև միջև ես հիմնավորել եմ ծավալատարածական, այսպես հայեցակարգային նախագիծ չլինի, չհասկանանք, որ ինչ ենք անում ընդհանրապես, չի կարելի մի հատ գմբեթ անել, հետո մի օր մեկը գազի լինի, արձանի տեղն ենք առուզվում և այլն։ Իմ պահանջս հետ է եղել, ու այսօր ես ինչ-որ իրականացել, վերջերջո, պահանջողը եղել եմ ես։ Ինչ է իրականացվել։ Պիտի իրականացվել։ Չէ, կոնկուրսը, որ պետք է հիմա կայանա մրցույթը, ես պահանջում եմ, որ պետք է անել մրցույթ։ Որտեղ հետո քաղաքաշինական խորհրդում ես աշխատանքը, այս թեման արձասվել է մի տարվա ընթացքում մոտ մինիմում մի 6 անգամ։ Ժամանակ առ ժամանակ անդրադարձել ենք, դուք հիշում եք, իր հետևից քաղաքապատներ էին փոխվում, ընտրություններ, չգիտեմ ինչեր, ու ոչ մի անգամ չէր լինում, այնպեսի կայուն իրավիճակ, հա, որ մրցույթ անենք, որտեղ ես մրցույթը հիմա տվել են 3 ամիս ժամանակ, օրինակ, ես գտնում եմ, որ քիչ է, բայց հիմա պետք է տեղավորել, որտեղ աշխատանքը շատ ավելի լուրջ է։ Իսկ այն իմ կոլեգաները, որ փորձում են, խոսում են, իրենք էլ խորհրդի անդամ են, հասկանում են, հիմա այս ֆորմատը չի, իրենք բոլորն էլ լավ տեղյակ են, եթե տեղը գա այդ մեր քաղաքաշինական խորհրդի հետ, բոլոր արձանագրությունները կա, ով ինչ ասեց, երբ պահող է, որ նախադասությունը ինչպես պահող է, դրա համար ինձ համար անհասկանալի է։ Ինձ միայն մի բան է վրդովեցնում, ինչ որ վերաբերում է մասնագիտականին, մեր համակաղաքացիները կգան, երբ որ աշխատանքները կցուցադրվեն, հա, այնտեղ կնային, կընկալեն լիքը իրենց հարցեր իրենց համար։ Ինձ ընդհանրապես վրդովեցնում է, որ իմ կոլեգաները արհեստական լարվածություն են ստեղծում այս թեմայի շուրջը, որտեղ տեսել մեր հասարակությունը լարված է, լիքը թեմաներ ունի, հա, օֆշորներ, սպանություններ եւ այլն, պետք չի միատել մասնագիտական հարց, որտեղ նրանց օրենքով նրանց պարտքը պետք է լիներ, եթե հանկարծակի հանրությունը ռեակցիա տար այս մրցույթ հայտարարելուն, հա, բացատրեին, որ սա ու հանրությունը սա դրական պետք է ընդունի։ Որտեղ եթե ճարտարապետն իրենց կյանքից, սա մրցույթ է, սա վարձատրվող աշխատանք չի, 3 ամիս այն ճարտարապետները պետք է նստեն գործ անեն, որ ընդամենը մենք հասկանանք մտքեր հավաքենք, թե ինչ կարելի անել, սա միայն պետք է ողջ չունենք, որտեղ այս ծանր կյանքի պայմաններում, հա, սա այն սպիտակ փայլուն կետերից մեկն է, որ պետք է մատուցվեր այդպես, իսկ մատուցումը լրիվ հակառակը, այսինքն ստեղծել արհեստական նորից լարվածություն, հա, որի կարիքը ինչի համար է, ես չեմ հասկանում։ Մրցույթին մասնակցում են ովքեր, ովքեր կարող մասնակցել։ Ովքեր ուզում են, ազատ է, բաց է։ Շատ լավ, հիմա հեռուստատեսող այսպիսի հարց, Երևանի որ կառույցներն եք դուք նախագծել, որն է ձեր հեղինակացը, եթե դուք ճարտարապետ եք, ապա ինչպես եք հանդուրժել, որ երիտասարդական պալատը հողին հավասարեցվի։ Իմ նախագծած կենտրոնում, որ կարող են ընկալել, կարող եմ ասել Մոսկվայի տունն է, միասնիկյանի հրապարակ ամբողջությամբ, այդ դեռ կիսատ է, մենակ Մոսկվայի տունն եմ իրականացրել, Խնայ բանկը, այսօր ՎՏԲ բանկն է, հա, հուշարձան շենք հետ էլ վերակառուցումն է, որ էլի կիսատ մնաց, որտեղ հետևի կորպուսը չիրականացավ, դե ունեմ ահագին արած գործեր, հիմա հերթով սկսեմ ասել, որ հետաքրիրա Վարդանյան Լևոն թողնային, հարցը իսկ ինչ վերաբերում է երիտասարդության պալատին, ես այդ ծրագրի, միջազգային կոնկուրսի, ծրագրի ղեկավարն եմ եղել։ Ու ցավոք սրտի, այս փոր ես երրորդ հանրապետությունը ստեղծում, այն ժամանակ ես միությունում եւ ամենտեղ առաջարկում եմ, որ քանի որ այսօր աշխատանք չկա, դուք շատ լավ գիտեք, անցումային մի հատ էտապեր են սառած։ Ասում եմ, ոչ մեկս չենք զբաղվում նախագծումով, եկեք մի հատ հավաքվենք, գոնե տեսականորեն,
Mi-a dat mereu să-ți spun verul, că ești Jotana sunt arinere, ha? Nici înc are, deracane, e bat sacane. Vreau să-i hai tot caravana, mi-a ugin, aveli parzoroșin. Ivan, ai pe se ceareți? Uite, vedi că martica e. Șcanul șanero, pagonero, cociunero, golore, vahenul meu, vor, ești verul, ținere, arcium cum, ha? Carova pataie, e tu gen, uite, și-a dat la bide, se dolori, nici pe se forta, în care nu-i stațum, Ivan. Uite, vezi, ca ca sunt caravan parzasel, vor, ժողովրդին համենայն դեպս Վարդանյան Լևոն չէ, ճարտարապետներից ով ուզում ալ ինչ հեքիաթ է պատմի, ժողովրդը ունի իր զգացողությունը։ Առանց մասնագիտորեն, եթե պետք է քանդվեր, չէ, խոսքը դեմը չէ, խոսքս ասում։ Կարծվելա թե չէ անվանվելա կուկուրուս, կրծած կուկուրուս, հա, մյուսը կռազի կուզով, այս անոր վերջի կարուսներից մեկը ենթադրենք, չգիտեմ, զարժիգալկա եւ այլն, այսինքն ժողովրդը իր գնահատական, իր վերաբերմունքը այդ կարուսներին, ուզում է կամսամոլի մրցանակ տան, ուզում է պետական մրցանակ տան, միայն ժողովրդը իր վերաբերմունքը ցույց է տվել։ Ու եթե մենք խոսում ենք հանկարծակի մեր ազգային ճարտարապետության, հա, մայրաքաղաքը մեր տես ձևով տեսնելու, հա, թամանյանական եւ այլն, այս բոլոր խոսքերը, որ անդադ ասում են դոշները ծեցում են ու վերցնենք այս ժամանակի ճարտարապետությունը վերլուծենք, ասենք որ Խրուշովյան ժամանակներից հետո, երբ որ սկսվեց սոցիալական ճարտարապետությունը եւ այն ու հանկարծակի ծնվեց այսպես ասած այս մոդեռն ճարտարապետությունը, որ ասում են կտեսնենք, որ դա ոչ մի բանով չի հիմնավորված, գոնե էությունով հիմնավորված էր։ Այսինքն եթե ինձ որպես ճարտարապետ ասում են գեյտասարչական պալատ, ես չէի տանի դենի սարի ծերին։ Լավ, վատ շենքներ, պիտի քանդվեր, ինչու դրա տեղը ոչ մի բան չա դրել։ Ենթադրեք։ Ասեմ, չէ, հիմա ես ասեմ, լավ շենքերը, վատ շենքերը թողենք այդ թող թեորետիկները իրենք այս իմ վերաբերմունքը ասի, ինչպես եմ կարծում։ Այդ շենքը հենց պատվիրատուն, այսինքն տերը, որը գնել է այդ տարածքը, ինձ է դիմել, որպեսզի շենքի նախագիծ անեմ։ Ասել եմ, շենքի հեղինակային խմբից կա Պողոսյան հրաչիկին, գնացեք դիմեք Պողոսյան հրաչիկին, ես Մեշոկով է փոխտակ, ես գործին մոտ չեմ գա։ Գնացելա դիմելա Պողոսյան հրաչիկին։ Պողոսյան հրաչիկը կատարելա ահագին նախագծային աշխատանքներ։ Չի բավարարել, հետո նորից եկավ, ասում է Լևոն Գավուրը, ասում է չեն կարող, ասի դիմի Հայպետ նախագիծ, որտեղ Պողոսյան հրաչիկը աշխատում էր Հայպետ նախագծում, որ իրավական առումով որ վերցնենք եւ Հայպետ նախ։ Հետո գնացելա Հայպետ նախագծ, ասի դա այնպես չի եղել։ Շենքը ինքը վթարային ա եղել, հենց կառուցած օրվանից, կոմունիստների ժամանակ, երբ որ շենքը ավարտվել էր, մի քանի ամիս ավարտական ակտը չէին ստորագրում, որտեղ շենքը արդեն ինքը հիմքում բաններ ու թեքվել էր։ Այդ չեմ ասում իր նորմատիվային 2.5 մետր եւ այն, ասինքն այսօրվա բաներին եւ իրանց բոլոր այդ հեղինական ինչ էլ իրենք ասեն, հա, պատվիրատուն միշտ ասում է այսօրվա դեր, ասում է ես կարող եմ վերել թղթերը, ցույց տալ իրենց համաձայնությունը, ստորագրությունը, ապա մոնտաժելու, այսպես ասած, քանդելու եւ այլն։ Լավ, դրա տեղը ինչու ոչ մի բան չի դրվում։ Դրա տեղը դեղավ միջազգային մրցույթ, հա։ Եվ այդ մրցույթը, այսպես ասած, արդյունքը չկա, որովհետեւ պատվիրատուն ինքը տերը, հա։ Ֆինանսավորումը չի ապահովում աշխատանքները։ Այդ դա մենակ դրան չի վերաբերում։ Սևան Հիրոնցյան տարբեր տեղեր գիտեք, քաղաքի գլխավոր ճարտարապետը վերջերս այդ հարցին անդրադարձավ, հա։ Այդ անդրադարձից հետո ընդհանրեն ես գիտեմ, որ Սևան Հիրոնցյան արդեն Վաչմանյանի բանի մոտ տեղաշարժ կայքել են արդեն համաձայնության գրաֆիկ եւ այլն։ Դա այնտեղ դեռևս չկա։ Դա վերջիվերջո եթե չլինի, հա, ես գիտեմ քաղաքապետանի ծրագիրը, նույնիսկ անդրադառնալու են, այդ տարածքը վերցնելու են որպես գերակշռա, հա, նորից աճուրդ են անելու եւ այլն, այսինքն դա չի կարա քաղաքի կենտրոնում այդպես փոշու այդ ոնց որ անբարձր։ Ասում են սեփականատեր այնտեղ քարի հանք էր աշխատած։ Չէ, դա էլ ասեմ, ինչա դա այդ բոլորը ժողովրդական խոսակցություն են, որտեղ նախագիծը որ սկսվեց, սկսվել է այդտեղ շինարարությունը իրականացնել, այն հենց այդ առաջի հարկը պարկինգային հարկ է, այդ նիշին հասնելու համար ինքը սկսեց քանդել, ամբողջը բազալտներ էին։ Ինքն էլ սեփականատերը հենց շինարարը Մոսկվայում բանում բետոնների գործանի տերը եւ այլն, այդ բազալտը կամ այդ մեծ գլիբաներով պետք է տաներ միտեղ թափեր, կամ անմիջապես ինքը տեխնիկան դրեց, այդ քայլը սկսեց մաղել, այդտեղ էս խոսակցությունները անիմաստ խոսակցություններ։ Արցանը, Լենինի արցանի փոխարեն պետք է լինի ինչ որ գաղափարախոսական նագրուսկա կրող արցան, որը կարող է հետո իշխանությունը փոխվի, ասեն չէ, դա լավ վատը, արի քանդենք։ Ճիշտն ասած, հիմա արդեն հարցը տալի, որ մրցույթն է պատասխանելու, բայց ես անձնական կարծիք եմ, բայց ես ասեմ, հա, ես օրինակ գտնում եմ, որ ու ես այն ճարտարապետներից եմ, ես հանգիստին խոսքի տերն եմ եղել, ես ուղղակի պահպանում եմ, որ այդ պատվանդանը պետք է քանդվեր, հա, նույնիսկ ես մրցույթի մեջ գրած այն տողովոշ քերտներ դիմի տրիբունայը պետք բանացին են ստալինյան սովետական խորհրդային մտածելակերպը, որ սաղ տարին ես պիսենք մի հատ տկլոր տրիբունա տեսնեմ, որ ամեն անձնուց հիշեմ, որ այնտեղից այսպես ասած ձեռավարները, հա, այդ բաները ես չեմ ընդունում։
Լենի արցան որպես հանային դա միանշանակ դա ինձ համար թեմա չի քննարկելու պատվանդանը հետո որտեղ եթե պատվանդանը մնար մենք վաղուց ընդեղ արդեն մի հատ քանդակ ենք տեսա հիմա ինչ դնեն նժդեհի արցանը վաղը հանրապետական իշխանությունից բայց ով ասում պետքա դնեն նժդեհի արցանը կամ ինչ որ ասեմ չի գիտեմ Տիգրան Մեծի չէ հա ես դրան դեպի արցային դեմ եմ դրա համար ասեմ ես մրցույթը պատասխան կտա եթե կլինեն իդեաներ թե ինչի նախ պետք այդտեղ բան դնել ընդհանրապես, դա չէ, հաս մեկը կարող է ցույցտալ ֆունկցիոնալ ընդեղ այն պայմանի շուրջ բան պիտի դրվի, թե չէ, ես ասեմ, դա կլինի միայն արդյունքում մրցույթի, կերևա։ Կարող եմ առաջարկում եմ, որ թողում ենք այսպես դատարկ, հա, ես գիտեմ այդ կարծիքներն եկան։ Մրցույթին ինչ որ կլինի, մտքերը քաղաքական մեծամասնությունը, ինչ-որ տրամբանական բանով կմոտենան, հասկանան։ Շնորհակալություն Լևոն հետաքրքրության համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ճարտարապետ Լևոն Վարդանյանը, վաղը մենք նորից կհանդիպենք, տեսնում։